Օրիգինալն է չանտիկտեղական։ Ես ինչ որ բան մենք քննարկել պրծել ենք, պրոստը մի հատ բրիֆիքսը ինձ չէ շատ բան կա, եթե հարցեր կունենամ, ես ոնց է կքննարկենք։ Դիմավորելով տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 14-րդ հոդվածի 6-րդ մասով Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ համայնքի ավագանու Շաբլյան։ Ստեղ կա։ Հաստատել Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ համայնքի ավագանու 2025 թվականի հունվարի 16-ի 1 թիվ 1 արտահերթ նիստի հետևյալ օրակարգը։ Օրակարգը մի հարց 25 թվականի, հա, այս հունվարի 16-ին ինչ է գրել։ Չէ, նա չի։ Այս դեկտեմբերի 23-ին մենք չենք եղել։ Այստեղ թվերը սխալ են։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ համայնքի ավագանու 2025 թվականի դեկտեմբերի 23-ին, այս արդեն ճիշտ է։ 83 եմ որոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին։ Օրակարգ էս մասն է, քվեարկեք, օրակարգը հաստատելու մասին։ Զեկուցող Հարությունյան։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ համայնքի ավագանու 2025 թվականի դեկտեմբերի 23-ի 73 N որոշման մեջ փոփոխություններ կատարելու համար հղում է 33-րդ հոդվածի 4-րդ մասին, նորմատիվ իրավական ակտերի Հայաստանի Հանրապետության օրենքի 33-րդ հոդվածի առաջին մասի և 34-րդ հոդվածի 1-ից 3 դրույթներով Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ համայնքի ավագանին որոշում է Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ համայնքի 2025 թվականի դեկտեմբերի 23-ի 83 N որոշման մեջ կատարել հետևյալ փոփոխություններն ու լրացումները։ Եկամուտներից նախորդ դեկտեմբերի հանած եկամուտների մեջ փոփոխություն է եղել գույքահարկի, մեքենաների գույքահարկի և անշարժ գույքի հարկի մեջ և վարձակալական հողերի պլանների մեջ է փոփոխություն եղել։ 26 թվականի հունվարի 5-ի դրությամբ նոր ծրագրով հանել ենք, մոտավորապես 3-ի տարբերությունը կազմել է 8 միլիոն դրամ ավելացում է գնացել մեր եկամուտների մեջ։ Այդ 8 միլիոնը, 8 միլիոն փոփոխությունը ավելացած գումարը տրամադրել են բանի, մեր ջրամատակարարմանը քիչ էինք պլանավորել, 4213 հոդվածի ընդհանուր բնույթի ծառայությունների մեջ և ավագանիների գումարն, որ ես պահուստային ֆոնդին էի նախատեսել, պետք է էստեղ ընդհանուր բնույթի ծառայությունների մեջ տեղափոխել եմ այս հոդվածին որպես փոխհատուցում ու տվել եմ այդ դասակարգման։ Այդ 8 միլիոնը, 6 միլիոն 500 հազարը կազմել ավագանիների տարեկան մոտավոր հաշվարկներով ենք տվել, համաձայնեցրել եմ համ աշխատակազմի ղեկավարի հետ, այդ փոփոխությունը գնացել է այնտեղ։ Եվ մեր տարեսկզբի ազատ մնացորդը վարչական ու ֆոնդային բյուջեի, վարչական բյուջեին եղել է 337 միլիոն 744 հազար 776 դրամ, ֆոնդային բյուջեի մնացորդը կազմել է 42 միլիոն 801 հազար 797 դրամ։ Երկուսի գումարը կազմել է 370 միլիոն 546 հազար դրամ, որից վարչական, ընդամենը ֆոնդային բյուջե պիտի տանի 375 միլիոն, 5 միլիոնը պիտի թողնի վարչականի վրա, որ ընթացիկ լույս, գազի, դեկտեմբերի ծախսը փակելու համար։ 375 միլիոնն էլ տրամադրել ենք մեր սուբվենցիոն ծրագրերին 26 թվականի համայնքի մասնաբաժինը, որը ես գումար չեմ ունեցել։ Մոտավորապես այդքան գումարով, քչացրած տարբերակով, ինչքան գումար մնացորդ ունի, սալարկման, գազին, ասֆալտին, բակերի բարեկարգման, լույսերին, ճիշտ է, գումարս քիչ է, բայց ինչքան կա, բոլորի վրա բաժնել եմ, որ պլան ունենամ, հետագայում եկամուտ մրցույթի ժամանակ գումար ունենամ հատկացրած։ Այսքան Ինչքան է տարբերությունը։ Ահագին է։ Ինչքան է։ Նայ, 378 միլիոն դեղնի բանը, համայնքի մասնաբաժինը, բայց բանը, մենք ստեղից նաև մեր 5 միլիոններ նախատեսել ենք բանին, սպանդանոցի մեքենային, մեքենա կուզենք այդ բանի համար։ 420 միլիոն է։ Ահա։ 420 կան է, մոտավորապես, Ես 378 միլիոնը սուր համեմատ սկսեցի, այդտեղից 2 միլիոնը թողեցի, Դե մենք հույս ունենք, որ 15% միջին կունենանք բանը։ Մրցույթների Մրցույթի հաշվին կունենանք կոմիտեում։ Հույս ունենք, վերջը ինչ որ ձևի հարցը կարգավորենք, էլի։ Վերջնական նախահաշիվը մենք չունենք, ես իմ նախնական մեր պատկերն է, կարող է նախահաշվով այլ գումար անենք։ Ընդհանուր պատկերն էս է, ինչ հարցեր ունեք, որ ժողովուրդ էս ասում։ Մի հատ հարց էլի։ Սպանդանոց է, երեկ եկել էի ՍԱՏՄ-ից, ասեմ մինչև դուք ախտում չունենաք և ախտերով համարներ չունենաք, մենք չենք գնա, նու մոտավորապես այդպես բացատրեց, հա, Մամիկյան։ Խալազենիկը։ Խալազենիկ ախտում։ Ֆիքսված տեղի խալազենիկ եկել է, հատուկ պահավորած, կոնտրոլ դուրս Իրավունք չունի, իրավունք չունի, բանը, տնտեսավարողը սիտին կամ որևէ Սպանդանոցում կմորթեն։ Գա, անասունությունը տանի, գունդի տանի։ Չէ, փոխադրելի մասին է։ Կենդանի բերելը կոնտրոլ չէ։ Սեփականատերերը դրանց դու ես բերել։ Բայց կոնտրոլը որ խալազենիկի սեփակը ֆիքսվի հարմարեցված ավտոմեքենայի համար, որը այնտեղ ծրագիր կա, էլի, որպես ծրագիր ցույց տա, որ բանը համ պատրուլների մոտ երևա, համ ՍԱՏՄ-ում երևա, որ այդ միսը Անվտանգ է հասել է խանութ։ Միսը կտան համայնքին, է։ Հունիսին նոր կնանք մենք աշխատցնենք։ Հələ լուսն է չեն քաշել ջուրը, լուսը ամսու 10-ին ջուրը են քաշել, հա։ Ջուրը 5 մետրին ուզել է 1,160,000։ Գնացին արտոնարածի կազմակերպությունը, կազմակերպություն գրել ես, իրանք Գազը միշտ էսպես է։ Պրոստո իրանց Այսինքն, եթե մի տարի կասնեն, իրավունք չունես։ Այս վերաբերյալ ջուրը քաշել են, բայց չեմ օգտագործել։ Քիչ մը ինչ-որ չէ։ Այն ժամանակ դու կրար քո ծախսով քաշեիր։ Բայց հիմա 25-ը նույնը, 5-ը ինչ կա։ 200,000 կտեք, ես կուտակը փորեմ ձևը։ Մեկ 200,000-ը չէ, 50,000-ը եթե դուք մենք Բայց 5 միլիոն դիգեր ի՞նչ բան է։ Մի հատ բան է դրել։ Հիդրանտ ինչ 5 մետրի վրա։ Բաժանում, հասկացա՞ք։ Ինքը գիտե ինձ է։ Ինքը լուկի կնիշկեն 170,000 է հաշվում։ Լուկը 200,000 է հաշվում։ Հասկացա՞ք, թող ինձ է հանում։ Հա, դե ինձ է կես։ Էս սենյակից էլի Այսինքն Վիոլանը քաշել է կազմակերպ։ Վիոլան շուտ քաշելու համար մենք ասեցինք, որ դուք ելեք, գրություն գրեցիք։ Գրություն գրեցիք, ես մարդիկ պայմանագիր է դրել 1,160,000 բնականաբար։ Միլիոնը հավաքար կրել Ինչքան է նախատեսված, հետո 8 միլիոն հավաքար։ Ինչի՞։ Ինչի՞։ Չէ, 8 միլիոն ավելացում է գնացել։ Ընդ որում գույքահարկից էլ ավտոների գույքահարկը տարին որ փոխվավ, արդեն անշարժ գույքն է ավելացել։ Շենքերի փողը մինչև 26 թիվը պիտի ավելնա, չէ՞, դուք գիտեիք, պիտի արդեն 26 թվի վերջ, արդեն էլ չի ավելնա։ 27 թիվը նոր մտանք, արդեն էլ ավելացում չի այդ աշճան։ Հələ տարբերությունը կազմել է։ Կուզեմ իմանալ, վարձակալությամբ որ տվել ենք ամեն ինչ, ամբողջությամբ 100%-ով մարվել է։ Վարձակալական հողերին է, Հողերը, տեխնիկաները, բոլորը։ Դուք հաշվետվությունը տալուց մենք սա կներկայացնենք, որը ինչքան է կատարել։ Հիմա բյուջեի փոփոխությունը դուր հետ չէ։ Տարեկան հաշվետվության մեջը անգիր քեզի ասեմ, վարձակալությունը շատ լավ է։ Բոլոր գյուղերը։ Անշարժ գույքերն է, մեկ քիչ թերություն կա փոխադրամիջոցներին, որտեղ մենք չենք հավաքողը։ Օրենքն էլ փոխեցին, որ պարտադիր չէ տեղասմոտրի ժամանակ ավտոյի գույքահարկը վճարելը, ըդիկ մեզի քիչ չիկը մեր տոկոսը քչծրակ, բայց ըդիկ կխոսանք տարեկան հաշվետվության ժամանակ, հատ-հատ կսեմ, որը քանի տոկոսով է կատարել, որ գեղ քանի տոկոսով է կատարել։ Եղա, շնորհակալ եմ։ Երևի։ Պետք է։ Ենթադրենք դու ապրիլին կերտաս, ինչը քեզնից միանգամից տարվանը չէր ուզել, բայց հունվարն որ դառնավ, քեզ քո վրա արդեն կսկսեն բան աշխատել։ Տոկոսը դու Մյուս տարի արդեն քեզի պարտադիր կուզեն։ Հասկացա՞ր, ինձ չէ։ Ուղղակի 25 թիվ առաջի տարին եղավ։ Այսօր մարդը եթե օգոստոսին եկա, այդ 6 ամսվա փողը իրան չէր պարտադրել։ Հա։ Տարին հենց փոխարված մյուս տարի իրանք պարտադրել են։ Հասկացանք խոսքը ինչի մասին է։ Այսինքն ունի 25 թվի գույքահարաբերություն, եկեք տեխաս մոտ։ 25-ի նորից մուծել, 25-ը Բայց տարին Սեփական եկամուտները 96.5%-ով կատարել ենք։ Այդ տարբերությունը կերտափոխադրամիջոցների 96.5%-ով սեփական եկամուտները կատարել ենք։ Մենք կհասցնենք, մենք ունենք լուսավորության ծրագրով 46 միլիոն գումար եկավ, եկավ վերջի օրը, մենք 5 միլիոն եկավ վերջի օրը չհասցնեցինք։ Չէ, 100 կենենք, վերջը, հուշ բերեցին վերջի օրը։ Հա, բան չկա, ժողովուրդ ջան, հասկացեք, եթե հասկացեք։ Ես ինձ հետ գործ ունեմ։